Վերջին օրերին Հայաստանում քաղաքական կյանքը թեժ ընթացք է ստացել։ Հայտարարությունների ու բացահայտումների կոշտ փոխհրաձգություն է մի կողմից իշխող ուժի, մյուս կողմից Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանի ու նրա շրջապատի, ինչպես նաև ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնից հեռացված Արթուր Վանեցյանի միջև։ Վարչապետի մամուլի քարտուղար Մանե Գևորքյանը հայտարարելով, որ Միքայել Մինասյանը կեղծ փայատերերի միջոցով ապօրինի փայաբաժիններ է ունեցել Յուքոմ, Սպայկա ընկերություններում, Երևան Մոլում, Շանթ և Արմենիա հեռուստաընկերություններում, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, մի շարք այլ ընկերություններում, հիշատակեց նաև ոչ վաղ անցյալում իշխանական բուրգի գագաթում եղած Արթուր Վանեցյանի անունը, որը ըստ Փաշինյանի խոսնակի առերևույթ պաշտոնական լիազորությունների չարաշահմամբ ու կեղծ փայատերերի օգնությամբ ձեռք է բերել Միքայել Մինասյանի փայաբաժինը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, իսկ Վանեցյանի հոր ընկերությունը դարձել է կոմբինատի խոշոր փոխադրող։ Տպավորությունը սրա արդյունքում է, որ Միքայել Մինասյանի կոռուպցիոն համակարգի առանցքային անձինք, լինելով պոտենցիալ մեղադրյալներ, լքել են Հայաստանը, ինչն էլ դարձել է Մինասյանի կոռուպցիոն արարքների հետաքննության էական խոչընդոտ։ Վարչապետն ակնկալում է, որ իրավապահ մարմինները պատշաճ քննության կենթարկեն վերնշվածը։ Հայտարարել է Մանե Գևորքյանը։ Factor TV-ի հետ զրույցում Արթուր Վանեցյանն ասաց, Իրանունը շահարկում են, քանի որ վաղ կա իրենից։ Իսկ ավելի ուշ տարածած պաշտոնական հաղորդագրությունում Վանեցյանը նշեց, թե կոմբինատին իր առնչությունների լուրերը ընտանիքին վարկաբեկելու փորձ է, չկա որևէ իրական հիմք։ Իր հայրը կոմբինատի հետ սկսել է աշխատել 2014 թվականից, իսկ հետո իր փայաբաժնից խոսելով Վանեցյանը հայտարարեց, թե վարչապետ Փաշինյանը տեղյակ է եղել իրականությանը, փայաբաժինների փոփոխության ողջ պատմությունը կատարվել է նրա անմիջական գիտությամբ, իսկ ինքը անձնական հետաքրքրություն չունի։ Վերջում Վանեցյանը հարց էր տվել վարչապետին, թե ինչ է բանակցում Ղարաբաղի շուրջ։ Ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենին պատասխանեց ոչ թե Փաշինյանը, այլ Հրաչյա Հակոբյանը իր հերթին նոր հարցերով։ Իսկ կարող է մի օր պարզվել, որ Վանեցյանը ԱԱՑ տնօրենի պաշտոնից հեռացվել է օտարերկրի հատուկ ծառայությունների կողմից հավաքագրված լինելու պատճառով։ Կարող է պարզվել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը փաստերի ճնշման ներքո ստիպել է խոստովանել օտարերկրի հատուկ ծառայությունների կողմից հավաքագրված լինելու փաստը։ Իսկ կարող է պարզվել, որ Փաշինյանը պարզել է նաև հավաքագրման պայմանները։ Օրինակ, կարող է պարզվել, որ Շվեցարիայում գտնվող Արթուր Վանեցյանի ոչ միայն վարչապետի և ՀԿՑ պետի հետ ունեցած հեռախոս զրույցներն են գաղտնալսվել, այլ նաև նրա և Մինասյանի բանակցությունները, թե ինչպես է Վանեցյանը Մինասյանից սեփականաշնորհությունները շորթում, նրան ու նրա ընտանիքի անդամներին քրեական պատասխանատվության չընդարկելու և հետագայում երիտ հանրապետականներին նոր իշխանություն հաստատելու հեռանկարի դիմաց։ Ապա Հրաչյա Հակոբյանը ակնարկում է, թե Վանեցյանին չեն բռնում ու դատում, քանի որ չեն ուզում նրան հավաքագրած երկրի հետ հարաբերությունները փչացնել։ Արթուր Վանեցյանից այս հարցով մեկնաբանություն ստանալ չհաջողվեց, վերջինիս հեռախոսահամարը ողջ օրը անհասանելի էր։ Այսօր գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը մարամասներ հայտնեց Միքայել Մինասյանի, ֆինանսների նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի նկատմամբ հարուցված քրեական գործերից։ Ըստ գլխավոր դատախազի, փաստական տվյալներ են ձեռք բերվել այն մասին, որ հարյուրավոր ընկերություններ 10-ից 15 տարի շարունակ թաքցված և արտոնյալ տնտեսական գործունեություն են իրականացրել, խոսք է գնում հարյուրավոր միլիոն դոլարների մասին, դա ղեկավարվել է 1-2 կենտրոններից։ Որոշ անձանց նկատմամբ հետապնդումներ են սկսվել, սակայն հանցագործությունները ծրագրվել են հետքերը թաքցնելով, ու այսօր կան խոչընդոտներ բացահայտումներում։ Արթուր Դավթյանին հարց տրվեց Հայաստանի անվտանգության ծառայության նախկին տնօրենի հավաքագրված լինելու հայտարարության վերաբերյալ։ Այդ բնույթի ցանկացած հայտարարություն ինքը հատկապես գոնե օպերատիվ ստուգման անհրաժեշտություն ունենալու է եւ բնականաբար դրանք կստուգվեն։ Այսինքն դուք ուսումնասիրել եք այդ հայտարարությունը, դուք ինֆորմացիա ունե՞ք։ Ես դատախազություն եմ։ Ծառայության նախկին տնօրենը իմ ինֆորմացիաները դրանք իրենց արտահայտությունը պետք է գտած լինեն նախապես քրեական գործերում կամ քրեական վարույթներում։ Այդպիսի քրեական վարույթ չկա։ Գյումրու ասպարեզակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանի խոսքով իշխանությունը պարտավոր է հանրությանը բացատրություն տալ, թե իրականում ինչու են հեռացվել Արթուր Վանեցյանը եւ այլ առանցքային պաշտոնյաներ եւ մարամասնել։ Վանեցյանի պարագայում արդյոք հիմք է ծառայել օտարերկրյա գործակալ լինելու հանգամանքը, ինչպես Հրաչյա Հակոբյանն է ակնարկել։ Բարսեղյանն ասաց, բարեխիղճ իշխանությանը վայել չէ հարցականներով ու ակնարկներով խոսելը, պետք է բերվեն հստակ ու ճշգրիտ փաստեր իրավական
պետական ելքով։ Եթե կա պետական պաշտոնյայի, եղել է պետական պաշտոնյայի օրինախախտում, հանցագործություն, չգիտեմ, տավատություն կամ տավաճանության ինչ-որ, վերջը լավից վատից քրեական օրենսգիր կա, ճիշտ է, Սերժաբարո տատա իրավական համակարգ ունենք դեր, Սերժիկների քնիչներն են, Սերժիկների տատախազներն են, Սերժիկների տատավորներն են, լավ կնե իրենք կարող են, չէ, քրեական կողմից հարուցել պատշաճ հիմքերի դեպքում, եթե անկորցության են մատնված, իրենց նկատմամբ պիտի հարուցի, ուրիշ քրեական կողմից պիտի հարուցի, իրենք պիտի որպես մեղադրյալ ներգրավվեն։ Ինչու միայն հարցեր եւ ոչ քրեական գործեր։ Factor TV-ն այսօր փորձեց պարզաբանումներ ստանալ սկանդալային հայտարարության հեղինակ Հրաչյա Հակոբյանից։ Դուք Արթուր Վանեցյանի առնչությամբ նաև գրառում էիք, արել նշել էիք մի շարք խնդիրների մասին, ունեք որոշակի տեղեկություններ։ Այո, ոչինչ չունեմ այդ գրառման հետ կապված, որովհետև ասեմ, նույնն եմ ասելու, դրանք հարցեր են, ավելացնելու ոչինչ չունեմ, կան հարցեր, եթե նրանց մոտ կան հարցեր, եթե այդպես հարցերը սկսել են բացվել, ես էլ ունեմ իմ հարցերը։ Քաղաքական մեկնաբան Արմեն Բաղդասարյանի կարծիքով Արցախյան կարգավորման գործընթացում Հայաստանի դիրքորոշման կոշտացման համավարակի բերած ֆորս մաժորի պայմաններում Ռուսաստանը հայաստանյան ընդդիմության ձեռքով, որի դերում դիրքավորված է Արթուր Վանեցյան, Միքայել Մինասյան տանդեմը, հարվածներ է հասցնում իշխանություններին, օգտվելով նաև նրա սխալներից։ Բոլոր կողմերից են հարձակվում իշխանությունների վրա, շահարկելով եւ մարդկանց սոցիալական վիճակը, որ իսկապես շատ դեպքերում ծանր է, շահարկելով արտաքին քաղաքական խնդիրները եւ այսպես շարունակ։ Եվ անգամ այդ խժդժությունները, հա, օրինակ այդ գավառի դեպքը, այս ամեն ինչը օգտագործվելու է եւ ցավոք իմ կանխատեսումն այն է, որ լարումը գնալով ավելանալու է։ Մենք այսպիսի մի բան արդեն տեսել ենք 97 թվականի երկրորդ կեսերին, 98 թվականների սկզբներին, երբ որ ծեցկրտուկներ էին լինում, կրակոցներ էին լինում, այդպես լարումը գնալով ավելանում էր, եւ այդտեղ ընկերպած էին նաեւ ուժային կառույցների առանձին ներկայացուցիչ հաջող արդյունքը եղավ իշխանափոխությունը։ Հիմա իրավիճակը բավականին մոտ է դրան։ Ըստ Արմեն Բաղդասարյանի, այս դիմակայությունում իշխանությունը կպարտվի, եթե շարունակի մնալ ընդդիմության դաշտում։ Օրինակ, հայտարարություններ արվեն Վանեցյանի ու Մինասյանի ենթադրյալ հանցագործությունների մասին, ինչպես օտարերկրագործական լինելն է կամ կեղծիքով հարստություններ դիզելը, բայց դրանց չհետևեն համարժեք քայլեր օրենքի դաշտում։ Վանեցյան, Մինասյան տանդեմը իշխանությունների դեմ գործող համակարգի միայն երևացող մասն է, գոյություն ունի նաև խորքային չերևացող մաս, այսինքն այդտեղ և տնտեսական, հա, օլիգարխիկ համակարգն է, որը թվում է, թե կարծես թե լեզու է գտել իշխանությունների հետ, նոր իրավիճակում հարմարվելը, բայց դա այդպես չի, այդ համակարգում է կրիմինալը, այդ համակարգում են քաղաքական ընդդերը, որոնք առաջին հայացքից կարող է թվալ, թե լոյալ են իշխանությունների նկատմամբ, բայց դա այդպես չի, դա պետական կառավարման համակարգում 10-ը, հարյուրավոր, անգամ հազարավոր ցածր եմիջին ուղարկների աշխատողներ, դատաիրավական համակարգի աշխատողներ, առաջին իսկ հնարավոր առիթի դեպքում դուրս են գալու իշխանությունների դեմ, արմատները շատ ավելի խորն են, իրավիճակը շատ ավելի լուրջ է։ Թե քաղաքական զարգացումներն ինչ ունով կընթանան, այս պահին դժվար է կանխատեսել, սակայն արդեն իսկ տեսանելի է մեկ բան, թե իշխանությունները, թե նրանց քաղաքական հակառակորդները սկսել են շատ ավելի բաց խոսել, ինչը կարող է հանգեցնել ներքաղաքական իրավիճակի էլ ավելի թեժացման։